Աստված խոսում է մեզի հետ եւ պատասխան տալիս է եւ որ լսում ես Աստծո, հավատում ես կամ Տերը հավատում ես։ Այսօր մեր պատկամը Տերը հավատության մասին է։ Հավատք, Տերի հավատք։ Եգիպտացի ժողովուրդը, եգիպտոսեն եկող հրեաները 40 տարի իրենց Տերի հավատության համար մի արժեք վճարեցին։ Հիմա դուք կարող ես դեք գտնվում եք, ձեր հավատքը, մեր հավատքը ո՞նց է։ Ինչպես որ ապրում ես, ադի քո հավատքի ապացույցն է։ Ադի ապացույցն է, թե ոչ ապ հավատում ես այս քրկի մեջ գրված խոստումներուն։ Մեր Տերը հավատությունը գուրացնում է մեր աչքերը Աստծո մեծության նկատմամբ, գուրացնում է եւ մեծացնում է մեր դգարությունները, մեր արժեվանակ մեծ է դարձնում։ Չենք դեսնում Աստծո մեծությունը, որտեղ գուրացնում է Տերի հավատը, իսկ մեր դգարությունները, սահմանապակումները այնից մեծացնում է, որ դու անկարող ես։ Հավատքեն ելնելով անցած շաբաթ հարության դոններ բոլորս գիտենք Հիսուսի հարությունը հիշեցինք եւ անգեղ ելնելով հարությունը հավատքի հարց է։ Հարության ընդունելը ավադալը կամ չտունը հարությունը հիմա աչափ համարներ կան որ հարությունը բոլոր մեր հավատքին, քրիստոնյա հավատքին հիմքն է։ Անոր համար մենք այստեղ գրած ենք, մենք կարող ենք խաչյալ տալ հարությալ Քրիստոս հարությունը եւ հարություն ելնելով է, որ մեր հավատքը դրսևորվում է։ Ուրեմն պատմությունը գիտենք, Հիսուս հարություն ելք շատ մարդկանց տեսնվեցավ տարբեր ձևերով եւ Հովհաննես 20-ի մեջ կարդում ենք նույն օրը մեկ շաբթի իրգունը նա աշակերտներուն հավաքված դեղին թրներ կոծեին հրյաներուն վախնալուն համար, աշակերտները վախենում են, Հիսուս երեւ եկավ եւ անոնց մեջտեղ գայնեցավ ուսավ։ Հիսուս հարությունը, դուք պատկերացեք իրավիճակը, հարություն առած է, մերելներեն հարություն չլսված մի բան, մենք վախենում ենք, որ մեր դերը քաչել են, ամեն աշակերտը վախեն բահվդած են։ Հիսուս իմանում է, որ իրենք վախի մեջ են, այդ վախերի մեջ Հովհաննես 20-րդ գլուխի մեջ կարդում ենք 10-րդ համարեն վախերում մեջ էին, Հիսուս եկավ անոնց մեջտեղ գայնեցավ ուսավ անոնց։ Ինչ ասավ? Առաջին անգամ որ Հիսուս վախկոտներում մեջ գալիս վախը, առաջին բանը ինչ ասում? Խաղաղություն ծեզի։ Հիսուս մեր հոգսերը գիտե, մեր թերահավատությունը, մեր քո մտածելակերպը գիտե, մեր մեզի ինչ անհանգստացնում ինքը գիտե։ Նայեցեք ինչ արում, խաղաղություն ասում վախցողներուն, մտնում է, գիտես մեմնա, օդար մեկը մտա, հիմա պատկերացրեք, բադերը փակ է, մեմնա ներս մտնա, մենք վախի մեջ ենք, դռները փակ, առանց դուր բանալու, արդեն վախնալի երևույթ է, եթե նորմալ արդես կվախանաս, մեկ մեմնա աստեղ հայտնելու է պեմի վրա, եվ իր առաջին պերալ եմ պացած խոսքը խաղաղություն ծեզի։ Հիսուս նորեն լսավ խաղաղություն ծեզի, խաղաղություն ծեզի եւ խոսեցավ հայ, ինչպես հայրը ձեզ սրբեց, ես ձեզ գրգեմ, ասիկ ասելով անոնց վրա փչեց, ուսավ անոնց արեք Սուրբ Հոգին, որոնց մեղքերը թողեք թողվածը լան անոնց եւ որոնց մեղքերը որ ետ բռնեք բռնված ըլլա։ Ուրիշ խոսքով եկեղեցին իշխանություն տվավ մեղքին վրա հաղթության։ Հիմա ես որ խոսում եմ, այս խոսքի մեջ Աստծո, այս եկեղեցի մեջ իշխանություն տվավ, որ մենք մեղքի վրա հաղթենք պատկամ տալով Սուրբ Հոգի զորությամբ, մարդիկ փոխվում են, ամեն։ Այդ հոգին է, այդ խոսքի զորությամբ մեջ իր հարության ուժը գա, դու համար մենք փոխված ենք, դու որ այստեղ գտնվում ես, մեկը քեզի այդ հարության հաղթական Հիսուս Քրիստոսի պատկամը տված է եւ ադոր զորությամբ դու փոխված ես եւ փոխվում ենք, ամեն։ Մեկը պատմած է մեզի եւ այդ Սուրբ Հոգի զորությունն է, որ մարդկանց կյանքերը փոխում է, փոխեց եւ խոս վերջանում է
Նույն օրը 24 ամառը բոլորս միասին գարտանք, բայց 12-ին մեկը երկվորյակ ըսված Թոմաս անոնց հետ չէր, երբ Հիսուս եկավ, երբ մյուս աշակերտները ըսինը։ Ովեր Թոմաս։ Հիմա աշակերտների մասին որ խոսենք, Պետրոս որ ասենք, Պետրոսին ինչ իր խարակտերը, իր վարքը ինչով գտնուրջեք։ Պետրոսը ինչի մարդ, ինչպես մարդ էր։ Ուրացող, վրանանու տրաձեք, ուրացող։ Չեք ասում որ ինքը դղամարդ էր, ամեն բանին համարձակ։ Ուրացող, ուրիշ։ Վեմեր։ Բողոս ինչպես մարդ էր։ Հալածող, անի սողոս էր։ Հետանոսների պատգամապեր, համարձակ եղավ, հուտան ինչպիսի մարդ էր։ Դավաճան, նայցեք, ամեն մեկուն անուն ազգանութը լածեք։ Իսկ Թոմասը, հիմա վետ մեկ այսօր Թոմասը տերը հավատ էր, կամ ինչպիսին էր հավատը։ Թոմասի մասին ուզեմ ավելի նայենք, Հովանու 11-16-ի մեջ, Թոմաս իրականության մեջ ինչպիսի արդյունավորություն, հոս տեսնում ենք թերահավատության մասին, բայց իրականության մեջ Թոմասի ինչպիսին էր, արդյոք իրական թերահավատ էր։ Եվ որ նայենք, Թոմաս, որ երկվորյակ կոչվեր, սա իր աշակերտները, մենք ալ երթանք, որպեսի անոր հետ մերնինք։ Հիշում եք, երբ Հիսուս գնա լուրգ գեցին, որ Ղազարոսը մահանում է, որտեղ Հիսուսն շատ է սիրում Ղազարոսին և քույրերուն, եկա լուրգ գեցին, Հիսուս սավ ոչ ընջադի կնաց էր, նչել է, բիդարդըն նա և այլն, կիչ մնալ ավերի ժամանակ տվավ, բայց ինք ուզում էր կնալ Հիսուս, աշակերտները ետ կացին են, ինչ ասեցին, չես մկիդ էր, որ քեզի հրյաները պիտի քարգոձեն, արի թե մանկարից, որ փրեն սպանեն։ Եվ Թոմաս էր, որ մինակը այս խոսքերս, Թոմաս երկվորյակ որ գուցեր աշակերտներին, մենք ալ երթանք որպեսի ինչ, ասատ անհավատ, ծերսատ տերահավատ Թոմասն է, նախ կանաց հայտարարություն ունելու։ Ուրիշ խոսքով ինքը պատրաստ էր իր կյանքը զոհելու Հիսուսին հետ, որտև ընդունում էր Հիսուսին։ Ուրիշ արիտով դեսնում ենք Հովանու 14:5-ի մեջ, դեռ չենք գիտեր ուր գերտաս, և ինչպես կգնանք ճամփան գտնալ, դեռ չենք գիտեր։ Ադո վրա էր Հիսուս պատասխանը սավ, ես եմ ճամփան, ճշմարտություն և կյանքը, մեկը հորը կովչեր տար, եթե ոչ ինձ մով, ուրեմն, կոնկրետ հարցին ես կերտամ ձեզի դեղ կպատասեմ, ուր դեղ։ Եվ սավ ես ճամփան եմ, իմ միջոցով ես, ուրեմն այս նույն Թոմասը, որ այս հարցն է տալիս։ Երրորդ, անգելելով, երբ մյուս աշակերտները սինանոր դեռ տեսանք, հիմա տեսնում ենք Թոմասի մեջ մի հարց դարձավ, նույն Թոմասն ասում, եթե իր ցերկերուն վրա փևերներուն նշանը չտեսնեմ, ու մատս փևերներուն դեղ չխոտեմ, և իմ ցերկս անոր գողը չխոտեմ, չեմ հավատար։ Ութ օր վերջ էր այս երկրորդ նկարը, որ տեսանք Հիսուս եկավ ներս, մտա ութ օր, մեկ շաբաթ, ուրեմն մեկ շաբաթի օրը գլա, հարության օրը Հիսուս տեսնվում է, անցյալ շաբաթ տեսնվում է իր գուն աշակերտներուն, մեր մարդ Թոմասը ինչ պատճառով այդ տեղը չէ եղած, Հիսուսը տեսանք, ոնց, Թոմասը այդ առիթը բահը գործընծուց, իմ աշակերտները քույր եղբայրն ասում են, ասենք տեսանք, և այստեղն է, որ Թոմաս ասում է, ոչ ես, կարծես
շոշափելով փաստացի ապացուցեն, ինչպես որ աշխարհը գսե, փաստացի ցևով պետք է շոշափեմ, պետք է գշեմ, պետք է չափեմ, պետք է նորեն չափեմ, empirical evidence գսե, փաստակներով գուզեմ, դեսնամ այնադեն ես կհավատամ։ Թոմաս այս հարց ուներ, ասավ գուզեմ դեսնալ, հավատքի մասին մի քանի խոսք գուզեմ խոսիլ, Ջեյմս Ֆաուլեր անով հոգեպան է, հավատացյալ, սիխոլոգ, վեց քայլեր ունի, գսե, հավատքը մեր մեջը ոնց է դրսևորվում։ Առաջինը ինտուիտիվ, զգացական հավատք, որ 3-7 տարեկաններում մեջ կլա, և հաստատ մի հավատք չէ, մի պամը գլսես պատմությունը և գզարկանա։ Երեխաները ունեն երևակայական փուլ է այսիկա, երեխաները ունեն պատկերավոր երևակայություն, երեխային շրջապատող ամեն ինչ ազդում է նրան վրա, անցման փուլում երեխան արդեն սկսում է դարբերել իրականը ոչ իրականից։ Այս առաջին փուլն է նորածին երեխաները, 3-7 տարեկան, և մեծերը ունեցած հավատքը ազդում է երեխային վրա, և որպես օրինակ պատմությունները, պատմություններու ազդեցություն մեծ թեր է ունենում, այս առաջին երեխայական հավատքն է։ Երկրորդ փուլը հավատքի, որ ունենք, փարացի, literal faith, փարացի հավատքն է, որ մանկական հավատքից առավել հասուն է, մի քիչ ավելի մեծացած, մտածական և գիտակցական հավատքի անցման էտապն է։ Մարդը արդեն աշխարհին նայում է ավելի փորձառու աչքերով, ուրեմն փորձառություն է ստանում, շրջապատող ամեն բան, ասես ինչ կապ ունի, և այդ իր փորձառությանը ելնելով, experience-ն ելնելով, հավատքը զորանում է։ Ասես երկրորդ, սիմբոլներու են նայում այս պարակային, և հասարակության մեջ ընդունվելու ցկտումը մարդ փորձում է, անգելով հավատում է, ասում եմ ըլլամ կամ չի լինեմ։ Այս երկրորդ մագարտակն է։ Երրորդ մագարտակը պայմանական հավատք, ցուցադրական պայմանական, և իր ընտանիքին դուրս, երեխան ճանաչում է նաև ընտանիքից դուրս գոյություն ունեցող աշխարհը, մասնակցություն ունենալով հասարակության մեջ, ընտանիք, դպրոց, աշխատավայր, ընկերներ, դասի շրջապատ, զանգվածային լրատվություն, հնարավոր է նաև գրոնը, եկեղեցին։ Ուրեմն այստեղ պայմանական հավատքը իր շրջանակեն դուրս է գալիս, և ընտանիքեն դուրս նայում է չորս կողմը ինչ է տեղ ունում, տելևիզիոնով ինչ են ասում, ինչ լսեցինք, կամաց կամաց մեծանում է և գնում է այս ուղությամբ։ Չորրորդ փուլը արդեն անհատական հիմնվում է այստեղը, ավելի պատանական դարիքեն վեր այստեղը, և չափահասության դարիքին է հասնում, անցը սկսում է իր անձնական հավատքը դրսևորել, ես այս ընդունում եմ, իմս է կամ ոչ, այսենք են անում, անհատական է դարձում այս ամբողջ փորձառությունները, գիտակցում է պատասխանատվություն, փերի ձանրություն, պատասխանատվությունը է ստանցնում իր առարկների, գենսագերվի, հավատամքի և վերապերմունքի համար, այլևս ավադում է, այսն եմ այս պիտին ամեն բանի հետևանքը գա։ Հինգերորդ փուլը դրամապանական հավատք, Թոմաս Աստեկիշ դրամապանական հավատքով էր խոսում, և աշխարհին նայում է, իր ներսին ներքնաշխարհին սկսում է նայել դուրսը, ուրեմն իր մեջ հավատք ունի, և դուրսը նայում է, մարդը իր ճանաչողական, անձնական փորձը սկսում է դրամապանորեն գիրարել կյանքում, և ի վերջո ազդեցիկ հավատքը կա, որ վերջնական հավատքն է, հազվադեպ համարվող փուլ է, շո մարդիկ ինքը սկսում են ազդեցություն ունենալ շրջանագին աշխարհի վրա, այս հավատքը ավելի քիչ մարդիկ ունենան, ավելի այս հավատքը դրսևորում է մարդը մերնելեն վերջ սկսում ես իրեն հարգել, սիրել, ինչպես մարդը Լուտեր Քինգ կամ Գանդին, մարդիկ են self actualization, մարդիկ հասնում են կակակներին մի հավատքի համար, մոռանում իրեն ծանցը, և մարդիկ երբ արժեք իմանում են մերնելեն վերջ, և սկսում են իրեն ձեզ ասում մարդը, ես ինձ հավատք ուներ, ինչ որ է, այս հագիրջ շատ արագ Ֆաուլերի դեսությունն է հավատքի հետ կապված, բայց ամեն է կարևորը, այս ամենքը սարասուն մեջ են ենք, Աստվածաշունչի մեջ այս մանրամասնությունները չենք լսում, բարձրացնելով հավատում ենք, բայց այս
փուլերու մեջ եւ երեխան սկսած ունի չծնված երեխային հոգեբանության մեջ ծնողները ինչ եկած է ժառանգություն ինչ ճրած է բոլորը ազդում է մեր հավատք ունելու մեջ հիմա Թոմաս այսպեսի անձնավորվում էր ուզում էր փաստացի եւ մեր երեխանում մեր հավատքը աչա բլավ գլա եւ մենք հարցումներ եք ուտանք եւ որ դու գասկած ունի գասկածը սխալ բամը չէ Ավելի լավ է դուն բարձրացան գասկածդ արդահայտես, կամ լրագյած անհավատությունը չխոսաս։ Թոմաս այդ ազնվություն ուներ։ Թոմաս ասում է, մինչև չտեսնամ, չշոշափեմ, չտեսնամ, ձեռքերս իր փեվերի մեջ մտցնեմ, չեմ հավատալ։ Եվ պատկերացրեք, որ Հիսուս ինչ հետաքրքիր է մեր ասվածը։ Մեր անձնական հավատքի թերության համար Անցնաբես մեկ անգամ եւս եկավ Թոմասին։ Ուզում ասեցի շատ ընդգծենք։ Երկրորդ քալը մեկ շաբաթ վերջ։ Մասնավոր զիարը այցելություն Թոմաս հիմա քեզի համար եկա։ Հիմա ամեն մեկը ասում է Հիսուսը, ես հիմա քեզի համար եկա։ Ամեն։ Ամեն մեկը ի՞նչ բան ունի ցես, յակի մեջ, ցեր կորձի մեջ, ցեր նարգի մեջ, ցեր մարմինի մեջ, բանը ասում է հիմա ես եկերեմ քեզ, ես նույն ասվածն եմ։ Ամեն դեր քեզ հետ խոսում է։ Ինչ ունիս որ դու անձնական դեր չես փարսացնում հավատքի հարց ունիս, թերա հավատության հարց ունիս։ Դեր այսօր Թոմասի պատմությունով ասում է ամեն բան եկավ խաղաղություն քեզի։ Բոլոր մարդկանց մեղքերն համար էր, բայց հիմա որ դու թեր հավատքի խնդիր ունես, թերի հավատքը, ես մեկ դա քեզ եմ քալիս։ Եվ երկրորդ Թոմաս Չեմ գիտեր, եթե Հիսուս ծեզի կա թերավոտյան լեսակ բատկեր մեջ ոտկերում ինգավ։ Այսին, եթե դուն դրամապանական, գիտեք, եբ որ ասում է ծերկետ գուզեմ, մեկատ Թոմասի նսած մեկատ վերլուծեք, ինչ ասում է։ Ես ուզում դեսնամ, ուզում եմ շոշապեմ, ոչ թե շոշապ, տերսասի ուրիշ Հիսուս մներ, Հապա մի փանալ ավելի, իրեն ցավ ցնելով եմ ուզում հավատամ։ Դուք վերքիդ դեղը գրնաս, մեկը թույլ տաս, որ վերքիդ գտնի։ Գողդ, որ նիզակով, քեղարտով մտերը վիրավորեր են, այդ տեղս է, ցերքը սոմբիտ մտցրեմ։ Հիս ասում է, դու ինդի ցավ ցնելով ես ուզում հավատաս, ես բալված եմ միանդուն հավատա։ Ամեն։ Միան հավատա։ Հիսուս ասում ամեն բան պատրաստ եմ։ Եվ ինչ ասեց իմ դերս եւ իմ ասված։ Kyrios and Theos։ Երկու հունարաբերով Քրիստոսը եւ ասված։ Աստծո հարության ամենամեծ արդարայությունը տեսնում ենք այս խոսքի մեջ։ Հարության ամենե ուժեղ պատկամը իմ դերս եւ իմ ասվածս Քրիստոսը որ դու միտի կայիր եւ որ միտ ֆերգեր մարդկանցը եւ խոստովանակն է գիտեք ովքեր որ միտ ֆերգվին Հիսուս Քրիստոսին ճանաչելով է որ մենք միտի ֆերգվինք եւ ընդունելով իրեն հավատալով իրեն Հարության պատկամը դա է ամբողջ ավետարանի պատկամը հարության են գտնվել եթե մեր փրկության մեղքի ազատվելու Աբացույցը հարությունն է։ Հարության միջոցով է, որ մենք կրնանք ասել, որ Քրիստոս մերավ եւ հարություն արավ։ Հաղթեց մահվան վրա, մահը մահացավ, մերավ այլևս, մահ չկա, ինչ որտեղ է հարություն արավ, մենք հարություն դառնանք, որտեղ մեր կին բարքը վճարվեցավ։ Հիսուս վճարեց, կատարվեց։ Ուրեմն իմ դերս իմ ասված։ Հարության առաջին քարոզիչն է ծևոմը։ Անշուշտ գանայք էին առաջին քարոզիչները, Երբ Մարիա Մագդալենացի իրեն քացին քերեզմանին նախքան արաքյաններ ասած կարևոր է որտեղ ես հանդիպում ունենամ արաքյաններու գնացին ինչ եղավ Թոմասին այս թերահավատ Թոմասին այդ ինչ եղավ ուրեմն Ջան Մակարտրանով եկեցի մեգա Լոս Անջելես հայտնի ասվածապան է Grace Community Church-ի եկեցի հովիվն է մեծ ինքը համայնք ունի եւ շատ քիրքերու մեկնաբանական քիրքերու հենակ է, ըստ իրեն ուրդեղ գրած է ինք քիրքմը 12 սովորական մարդիկ, 12 սովորական, այսինքն աշակերտներուն հետ ինչ եղավ, աշակերտներուն շարժման հետ, եվ այդ քիրքի մեջ Ջան Մակարտր ըստ իրեն հայտարարում է, որ
որ Թոմաս հարակյալ Հնդկաստան մինչև հասավ եւ քրիստոնեությունը Հնդկաստան մեջ Թոմասի միջոցով եղավ մեկ հատ հարակյալը մեկ մարդ ինչպես Պողոս հարակյալը մինչև Իսպանիա գնաց տարբեր աշխարհամասեր Թոմասը դեպի արևելք Հնդկաստան եւ բավական ուսումնասիրել ռաձե ըստ իրեն Թոմաս միջոց դարձավ ավետարանելու հնդիկ ժողովուրդը ուրեմն Հնդկաստանի մեջ ավետարանը ինչպես արաքյաները քացին ամբողջ աշխարհը դակնու վրա արին Հնդկաստան քացողը Թոմասը եւ Թոմաս երբ գնաց այդտեղը իրենց օտանավագայինի մատրաշում օտանավագայինի մոտ ըստ իրենց ըստ Ջոն Մակարթերի այդտեղը հարավային Հնդկաստանում թաղված է Թոմաս Արաքյալը եւ Հնդկաստանի երրորդ մեծագույն գրոնը այսօր, գիտեք, 1 միլիարդեն ավելի ժողովուրդ ունի Հնդկաստան, ինչպես Չինաստան, Հնդկաստան համա իրարու չափ են աշխարհի 7 միլիարդը մեկը հնդիկ է, մեկը չինացի են։ Երրորդ մեծագույն գրոնը Հնդկաստանի քրիստոնեությունն է։ Ամեն 24 միլիոն քրիստոնյաներ կան Հնդկաստանում։ Եվ 2.3% մոտավորապես Հնդկաստանի քրիստոնյաներ են Թոմաս Արաքյալի միջոցով։ Նաև գսել է Մակարթեր, որ զոհվեց Թոմաս մարտիրոսվեց։ Ավանդույթը դա է ասում, եւ երբ որ մարտիրոսվեց, ինքը ուզեց նույնպես նիզագով աչափ հավատացյալ էր Թոմասը։ Իրեն թերահավատությունը հավատքը զորացնելու միջոց դարձավ եւ ոչ թե հագարակը։ Հիսուս ասավ. Հավատալ ինչպես անենք Թոմասը դեսավ հավատաց մենք որ չենք տեսած ո՞նց հավատանք Հիսուս սավանո որ դուն զիստեսար ադորա մարաբադացի երանի անոնք որ դեսա չեն ու գահավատան եւ 30-րդ համարի մեջ գսե Հիսուս շատ ուրիշ նշաններ արավիշ աշակերտներուն արջե որոնք այս գիրքի մեջ գրված բայց ասոնք քրվեցան որբեսի Հավատանք թե Հիսուս Քրիստոսն է Աստծո որդին, որպեսզի հավատալով կյանք ունենանք անոր անունովը։ Ամեն։ Անոր անունովը կյանք ունենանք։ Երեք սկեպտիկներ, թերահավատներ, որոնք Հիսուսի հարության գասկածում էին, մեկը անունը Ֆրանկ Մորիսոն, Ֆրանկ Մորիսոն ասավ, ով գլորեց քարը։ Հարության պատմություն առնելով Մյուսը Ջոշ Մակդաուլ անունով այս ասավ պաստակներ, որ բանչում է թադավջիր։ Եթե Հիսուսին թադավջիր պիտի պաստակ պետք է լա, ինչու համար խաչվեց, այս գիրքը գրեց։ Եվ նաև Լի Սրոբել ասավ Հիսուսի քորձը, the case of Christ, թադական քորձը։ Այս մարդիկը ուսումնասիրեցին, երբ որ իրենք ուսումնասիրեցին, ամբողջությամբ հետևակ եղավ բոլորը ընդունեցին Քրիստոսը եւ Քրիստոսի ջարդակավոր սկսան հայտարարել Քրիստոսի ով լինելը եւ սկսան դարձել Քրիստոսի հարության պատկանը որոնք որ երբ որ գրնաս կասկածովը սկսին ուրիշ խոսքով Հիսուս Քրիստոսի հարությունը քրիստոնեության հիմքն է եթե Քրիստոս հարություն առաջ չէ հարությունն է արել ուրեմն նա դերն է իսկ եթե Քրիստոս հարություն չի արած մեր ավետարանը սուտ է։ Ուրիշ խոսքով մենք ամեն գիրակի որ հավաքում ենք ամեն աշխարհ մեջ մարդիկ որ գիրակի օրը քարոզում են հիմքը հարությունն է։ Եթե հարություն առաջ չէ, այսին հիմա սուտերում մասինալ որ կան եւ Պողոս Արաքյալ ինչ ասում առաջին Կորինթոսի 15:3-ի մեջ, «Վազի ամենեն առաջ ես ցեզի ավանդեցի զանիգա որ ընդունեցի, թե Քրիստոս մեր մեղքերուն բոլորս կարտանք, թե Քրիստոս մեր մեղքերուն համար մերավ, քրքերուն ստվածին համեմատ, թաղվեցավ ու հարություն արավ երրորդը քրքերուն ստվածին համեմատ եւ երեցավ գեպասի հիվետը 12-ին եւ վերջը իրանալ»։ Ուրեմն մենք այստեղ որ գրում ենք, ճիշտ այս պատկանն է տալիս։
Հաչվյալ, թաղյալ, հարուցյալ Քրիստոսը։ Եվ ինձյալ դեստմեծավ։ Հիմա այս բոլորը հավատքի հարց է, ժողովուրդ, որչաբալ հարության մասին խոսանք, հարությունը բանը չէ, որ մենք ապացույցներ փաստերով է, ճիշտ այդ է, որ հավատքով ենք ընդունում, եւ անորմ Հիսուս եկավ, ասավ, «Դու ուզում ես ինձ տեսնելով հավատալ, բայց երանի որ չեն տեսած»։ Հավատքը գալիս է լսել, լսել Աստծո խոսքին։ Ովքեր ունին թերահավատություններ կամ գասկածներ, դեր գուզե որ դուն հաստատվիս հավատքի մեջ եւ հավատքի քորզի տնես։ Հիսուս չի մերժում գասկածը, որ ազնի որ են ուզում է ընդունի, հաբա պատրաստ է քու գասկածները վերացնելու։ Դարներ առաջ Երևանի դպրոցները մեկի մեջ մենք գիտեք նվերներ կփաշխայինք, նվերներով ծրակեր ունենք, շուբաքսես բավական մեծ ծրակեր էր, եւ աղջիկ մգար, որ իր ուսուցչուին գործընթացած էր իր տրամաբանակը, տրամաբանակ, տրամաբանակ գործընթացած էր, եւ այս երեխան շատ ուզում էր, որ տրամաբանակը արներ այս ուսուցչուին։ Եվ այդ օրը մար աղոթում էր, որ ուսուցչուիս ես կուզեմ Աստծո հավատա, ուսուցչի անհավատ էր, անհավատ ուսուցչուն էր, եւ տրամաբանակ գործընթացած էր, եւ իր ցանկություն էր, որ իր ուսուցչին հավատքի կար, եւ բադայեցավ, որ մենք երբ նվերներու ծրակիրն էինք անում, այդ նվերներու ծրակիրը որ ունենք, շատ անգամ եղած են, ովքեր որ մասնակցել էին քիդենա ծրակիրի մեջ, աղջիկը որ փացավ, իր նվերներու մեջ նեցու նվերներ կար, նվերներու մեջ նաեւ մեկ տրամաբանակ կար, երեխային, եւ այս երեխան ուրախացավ, որ այս նվերը որ ունեցավ տրամաբանակը, սա ուրախությամբ ան նվիրեց ում ուսուցչին, որ մասին ինքը աղոթում էր եւ ուզում էր տրամաբանակը դալ, ուսուցչին իմանալով այդ պատմության, սա որ ես աղոթում էի քեզի համար եւ Աստված ինձ իր տրամաբանակը տվավ, հիմա տրամաբանակը ես քեզ եմ նվիրում, ուսուցիչը արավ, բայց իմանալով որ ինքը հավատացյալ չէր, ասա որ ասիղա զուգատիպություն է որ եղավ, երեխան աղոթում է, որ նվեր ունելա, եւ Աստված իրեն նվերի միջոցով դալիս է, որ շատ եղած է այսպես, ուսուցիչը չի հավատում երեխային, ասա որ ես աղոթում եմ, որ Աստված դվավ ես քեզ եմ նվիրում, եւ այդ նվերը դվավ, այսօր այդ երեխան աղոթում է, որ իր ուսուցիչը հավատացյալ դառնա։ Անակ որ ինչ հավատքի խնդիրներ ունիք դերեկին, աղոթքով դերոջ հարչև երթարանք, ամեն մեկերնից, չեմ գիտեմ ինչ հավատքի խնդիրներ կա ձեր մեջը, հավատքով Աստծո նկատմամբ, Աստված հրաշագործ Աստվածները, Թոմաս հիսավ, եկուր ցավը տարեմ, ահ, ինձ ցավ ծնելով մի ցիրես, եկուր սիրե, միանդուն հավատա, որ հավիտենական կյանք ունենաս, աղոթենք։ Բայց ասոն կրվեցան, որպեսի հավատակ, թե Հիսուսը Քրիստոսն է Աստծո որդին, և որպեսի հավատալով կյանք ունենաք անոր անունովը։ Ով դեր Աստված պարգ կդանկեզի Հիսուս Քրիստոսի միջնորդության համար, որ դուն կուորդիդ չխնայեցիր, հապա գրեցիր, որպեսի մեզ համար ճամփա բանա, ետ գարուցեց կամուրջը քեզի վերադառնալու։ Շնորհակալ ենք իր սիրուն, իր խաչելության, նույնիսկ
Մարդիկ, որ իրեն դեսան չհավատացին, դու իրեն սիրեցիր, եւ Տերը հավատներուն սիրեցիր, եւ սիրում ես, եւ գալիս ես ասելու, ես ամեն բան կանեմ, որ դուք հավիտենական կյանք ունենաք։ Գաղտնի ամեն մեկ անձի համար, որ այսօր նույն Թոմասներ ենք մենք, մենք քո մեծությունը անդեսում ենք, եւ մեր փոքրություն, փոքր խնդիրները մեծացնում ենք լերներու պես։ Դեր օգնեմ, որ մենք քեզ տեսնանք ամեն բարականներու մեջ, խաչյալ, թաղյալ, հարուցյալ Քրիստոսը, հարության մահվան վրա հաղթած Քրիստոսը, հիվանդներուն բժշկող, մեռելներուն կյանք տվող Քրիստոսը, հրաշներ կատարող Քրիստոսը, որուն զորությունը հավիտյանս ամենից անփոփոխ եւ նույնն է։ Օգնեմ, որ այդ Քրիստոսին ճանաչենք եւ այդ անձնական հարաբերություն ունենանք քեզանով։ Քո զորությունը տապես ամեն մեկ անձի վրա։ Թոմասի այս կիրագին, ոչ թե Թոմասը տեսնանք որպես թերահավատ, հավատեցնանք հավատքի հիմք տնող, իր կյանքը զոհող, մեր թերահավատությունը կործածի քեզի ավելի մոդենալու եւ քեզի համար նույնիսկ զոհվելու համար։ Բարձր դեմպերեմ ամեն մեկ աղոթող, ամեն մեկ անձ, ամեն մեկ աղոթք դերտուն հավատնի զորացուր եւ մեր կյանքով տուն փառավորվի։ Այս փոլոգենք պարկիտ համար Իսուս Քրիստոսի անունով, անուն հոր եւ որդվո եւ օգնի սրբո, ամեն։ Եվ իմ ամբեր դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով, որ Աստծո սեր եւ Սուրբ Օգուն քաղցր հաղորդակցությունը ձեր բոլորին դա լահիմա, հավիդյանս, հավիդենից, ամեն երթախաղությամբ, ասված ձեր